Նայեք, նույն մեր հարցերով Եվրոպական խորհրդանի եւ գործադիրի դիրքորոշումները հաճախ շատ տարբեր են լինում։ Եվրոպական միությունում Հայաստանը հայկական հարցերի պաշտպանության տեսանկյունից նույնիսկ Հայդատի Եվրոպայի հանձնախումբի իր աշխատանքն լուրջ խնդիրներ չունի։ Ադրբեջանական լոբին ամբողջությամբ ջախջախված է Եվրոպական խորհրդարանում։ Դե պետ պատճառաբանությամբ չեկավ Ալիևը Հայաստան, չէ՞, այդպես վերեց, որ պատվիրակներ ադրբեջանական, Եվրոպական խորհրդարանը այսօր Ղարաբաղյան հիմնախնդրով թերևս ամենաօբյեկտիվ միջազգային կազմակերպությունն է, ավելի օբյեկտիվ դժվար է գտնել։ Բոլոր խնդիրները, վերադարձի իրավունք, նույնիսկ ինքնորոշման իրավունք, ռազմագերիների ազատ արձակում, Ադրբեջանում պետական մակարդակով հովանավորվող արմենոֆոբիա, ամեն ինչը հստակ է, մենք Եվրոպական միության հետ խնդիր չունենք։ Վերջին բանաձևերից մեկով, կարծեմ գերիների ազատ արձակման մասին առանձին բանաձև որ ընդունվեց մարտին։ Նույնիսկ Եվրոպական խորհրդարանը Եվրոպական միության գործադիր իշխանության իդեմս հանձնաժողովի կոչ էր արել դադարեցնել ԵՄ-Ադրբեջան էներգետիկ փոխըմբռնման հուշագրի գործունեությունը։ Բայց բնականաբար գործադիր իշխանությունը չգնաց դրան։ Այստեղ դիրքորոշումների տարբերություն կա։ Եվրոպական խորհրդարանի դիրքորոշումները անդամակցության հարցով իսկապես կարևոր են, նաև համագործակցության մակարդակի բարձրացման տեսանկյունից են կարևոր։ Տեսեք, հիմա պատրաստ են դիտարկել հայտը, այսինքն ըստ այլ օրինակ եմ ուզում բերել Ադրբեջանի ՍԵՊԱ-ն, որ չի ստորագրվում, 19-ին պիտի ստորագրվեր, չէ՞, սկզբից այդպես նախաստորագրվեր 19-ին, բայց Եվրոպական խորհրդարանը 2018 թվականին նաև Հայդատի Եվրոպայի գրասենյակի աշխատանքների արդյունքում արգելք է դրել։ Կան դեպքեր, որ Եվրոպական խորհրդարան ունի բացառիկ իրավասություններ։ Օրինակ, եթե Եվրոպական միության այս հարցում, ՍԵՊԱ-ի ստորագրման հարցում Եվրոպական խորհրդարանը ունի բացառիկ լիազորություն ունի, այսինքն ինչքան էլ գործադիր իշխանությունը բանակցի, միևնույնն է, նույնիսկ նախաստորագրման համար պետք է հավանություն Եվրոպական խորհրդարանի, ինչ Ադրբեջան չի կարող ստանալ։ Բայց պետք է հասկանանք, որ անդամակցության հարցը առավելապես գործադիրի տիրույթում է։ Եվրոպական խորհրդարանը Հայաստանի հետ խնդիր չունի, կողող չունի, բայց նախ Հայաստանի կողմից չկա նման դիմում եւ հաճախ իսկում է, որ այս գործընթացը ծաղր է։ Այսինքն, եթե ընդհանրակարգը կա Հայաստանի իշխանությունը չի դիմում, ասում օրենք եմ ընդունել, ապա այդ օրենքը ոնց պիտի դրդի իմ վարքագիծը։